Բարև, բոլորին։ Այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ իմ այն աշխատանքները, որոնք եւ միասին ենք գործել եւ ես գործել եմ առանց ձեզ, հա, ես կներկայացնեմ ինչեր եմ գործել եւ ինչեր ենք մենք գործելու միասին։ Սովորաբար, ինչ որ ես գործում եմ, հետո մենք միասին ենք գործում, քանի որ ես գործում եմ ձեզ ցույց տալու համար։ Ուզում եմ մի փոքր խոսել հայկական ալիքների մասին, հա։ Ես որ այսպես իջնում եմ YouTube-ով, շատ եմ տեսնում հայկական ալիքներ, բայց իրենք շատ լավ սկսել են եւ իսկ չեն շարունակել։ Ես իմ փորձից այնս կասեմ, որ պետք է անպայման շարունակել, որովհետեւ նախ շատ լավ եք բացատրում, շատ սիրուն բաներ եք գործում, բայց վերջին անգամ, որ ես տեսա, 3 երեկոյան 11 ամիս առաջ էր վերջին անգամ տեղադրել, գործում էր տիկնիկներ։ Ճիշտ է, ես գիտեմ մեկ աղջիկա, Անի է անունը, որոնք գործում է տիկնիկներ, բայց այդ աղջիկն էր գործում տիկնիկներ, մի քանի տեսանյութ էր արել եւ արդեն կանգ առել։ Ինձ թվում է երևի խնդիրը բաժանորդագրված մարդկանց քանակի մասն է, որ ավելի շատ դրանց խնդիրն է, քանի որ երևի չեն համբերում, որպեսզի շատ բաժանորդագրվեն։ Ի դեպ նշեմ, որ նայեցի իրանց վերնագրերը, նման վերնագրերով երևի թե ոչ ոք իրենց չէր կարող գտնել, միայն երևի իրանց ծանոթները, այլ ոչ մեկ չեմ կարծում, որ կգտներ։ Դրա համար ինձ թվում է պետք է շարունակել, եւ եթե ինձ կլսեն, արդեն մոտ 2 տարի, քանի ամիս է արդեն ես աշխատում եմ, եւ թող շարունակեն, եթե ինձ որևէ մեկը կա, որ հետևում է, թող շարունակեն գործել, անպայման պետք է, որ հայալեզու լինի։ Մենք շատ ենք նայում ռուսներին, ավելի լավ է, որ հենց մեր հայոց լեզվով խոսացող մարդկանց նայենք։ Եթե լավ եք բացատրում, ինչու՞ չէ, թող բաժանորդագրվեն, մենք բոլորս է պետք է սատարենք, ես էլ բաժանորդագրվում եմ բոլոր ալիքներին, ովքեր որ հայալեզու են, սկսված խոհարարությունից մինչև գործվածքներ, ինձ համար տարբերություն չկա, ես եմ գործում, թե դիմացին եմ, եթե իրեն եք հավանում, ես դրա մեջ խնդիր չեմ տեսնում, կարող եք իրեն հետևել, արդեն դա ձեր իրավունքն է։ Իսկ նոր բացվողներին ասում եմ, որ անպայման մի քիչ համբերեք, ամեն ինչ չի, որ հենց շատ արագ է լինում, և վերնագիրը շատ կարևոր է ձեզ գտնելու համար, ամենակարևորն է դա։ Եթե սխալ վերնագիր սկսում եք, շատ լավ, բայց վերնագրերը ձեզ թվում է, որ դուք արդեն միայն գրում եք ձեր բաժանորդների համար, որ իրանք հենց կտեսնեն, բայց եթե քիչ բաժանորդներ ունեք, արդեն մարդիկ կան, որ հենց իրանց հարազատներն արդեն 100-ն անց են, և իրենց հարազատների միջոցով կարողանում են շատ բաժանորդներ հավաքել։ Ես հարազատներ չունեմ, բոլորը անծանոթ եք, անգամ մայրս գիտի, որ ես գործում եմ, բայց անունը չգիտի, միշտ ասում է, անունը ինչպես ամոթնեմ, նայեմ, ասում չէ, տակը կգրես, աղջիկս ապրես, նման բաներ չեմ սիրում։ Ինձ սենց ուրախացնում է այն փաստը, որ ինձ անծանոթներն են նայում, և բոլորիցս շատ-շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ ավելանում ենք, շատ տեսանյութեր են լինելու, միայն համբերեք, ամեն ինչ չեմ կարող այդպես արագ-արագ անել, առանձնացված իրեր կան, որոնք որ մենք պետք է անպայման գործենք, դիմացնել ամառը, և ամառային տեսականիները շատ են։ Այսքանը, սկսեք և շարունակեք, սկսած գործնել շարունակեք, քանի որ ասում եմ, ամեն ինչը շատ դանդաղ է լինում։ Հիմա անցնենք մեր այս աշխատանքին, սա արդեն դուք տեսել եք, եթե համեմատում ենք, մի քիչ փոքրու մեծ են, այսպես։ Սա գործել եմ այստեղի թելերից, իսկ սա հենց Հայաստանի թելերից, եթե համեմատում ենք թելերը,
Նայեք, սա այստեղից եմ գնել, իսկ սա ուղարկել են Հայաստանից, սա մի քիչ այս մեկը ավելի հաստ է մյուսից, դրա համար արդեն ինքը մեծ է եղել։ Դուք էլ, եթե Հայաստանում եք և պետք է գնեք թել, բնական այս թելից եք գնում, նայեք ինքը ինչքան փոքր է, և այսպես նուրբ է ստացվելու ձեզ մոտ, չնեղվեք, որ մի քիչ փոքր լինի կամ ինչ-որ տարբերություն է լինեն։ Իրենք շրխկաններ են, և իրենց դասից, հա, ևս մեկը ունեմ, սա արդեն ինքը բավական փակել եմ, որովհետև սա լինում է կլոր փայտի վրա, այսպես երեխան ձեռքը պահում է։ Սա մեր աղվեսն է, մեկ տեսանյութում մի փոքր ցույց եմ տվել։ Սա կրկին կշարունակենք գործել, որպեսզի այդ փայտի վրա ինչպես ենք գործում, դա էլ կտեսնեք, դա էլ կգործեք։ Սրանց մասին այսքանը։ Հիմա ուզում եմ ձեզ ցույց տամ այն, ինչ որ կա իմ շուղերի վրա, ինչ եմ գործում, որ հետո մենք իրար հետ գործենք։ Սա ուրեմն այդպես մանկական է, էլի երևի մեկից երկու տարեկան։ Այս նախշը ամբողջը ես եմ որոշել, որ նախշը լինի, որտեղ, արանքներում քանի հատ, ամբողջը իմ մտածածն է, իմ մտահղացումն է։ Ուզում էի մի անգամից ձեզ հետ գործել, բայց մտածում էի իր կաղա տգեղ լինի այսպես, դե համար մեկ հատ գործել եմ առանց ձեզ, հաջորդը կգործենք միասին, երևի թե արդեն այստեղից կսկսի, հա, հենց այսպես մի անգամից կսկսի, բայց ես ձեզ կասեմ անպայման չափսերը, սա քանի սանտիմ պետք անեք պտտելու համար, դե եւ մանկական, հենց որպես մանկական, օրինակ սա կարող եք այսպես էլ անել, սա եւ հետեւում էլ անունը այսպես եւ մեջտեղում էլ, սա կփակենք միասին ու այսպես սուր, երևի չեմ հավաքի, որովհետև եթե հավաքեմ, արդեն նայեք ուզոր ինքը մտնում ա մեջը և արդեն չի երևա տեսքը, իսկ ինձ հարկավոր է, որ հենց ես ուզոր այսպես մինչև վերջ բարձրանա։ Ահա սա է գործում ձեզ ցույց տալու համար, բայց մատս որ կտրվեց, երևի տեղյակ եք սա ինչպես ա կտրում, բավականին խորնա, չկաղացա թելով, թելին կպնել, ահա, սա վիզն է, սա թևի հատվածն է, այսպես սա գնում է դեպի թև, սա դեպի առաջ, սա գործենք միասին, ինքը հասարակ նախշ է, բայց ինքը շատ սիրուն ա երևում, նման նախշեր շատ-շատ կան, սա շուտով երևի երկորից արդեն տեսանյութը կանեմ, կտեղադրեմ սա էջում, ալիքում, ահա, այսպես, սրա մասին, այս յուբկան է, որ որոշ հատված տեսակ, հա, միասին գործեցինք, բայց հիմա վերջացրել եմ յուբկան, մնացել է սարաֆանի վերևի հատվածը, դե որ քանի որ ինքը սարաֆան է, ես այդքան չեմ շտապում ձեզ ցույց տալու համար, բայց արդեն ժամանակն է, այնպես նա թարս կողմն է, սա ուղիղ թարս կողմն էլ է, գեղեցիկ, թարս կողմով էլ կարելի է հագցնել, սա դե հելունով ա գործած, սա հիմա չափսը ասեմ, յուբկայի երկարությունը, եթե արդեն ուզում եք, որ գործենք, թելերը պատրաստեք, սա 21.5 սանտիմ երկարությունը, իսկ գոտկատեղը, չնայած գոտկատեղ ինքը բավական լայնանում է, 21.5,
Ինչպես լայնանում է, այստեղ կարող եք ինչ-որ տիսմա ավելացնել եւ արդեն կնեղանա երեխայի հագին։ Ահա, սա։ Հիմա ամենակարևորը, որը պահել էի ամենավերջում, թելեր եմ վերցրել, ինչի համար։ Հիմա ցույց կտամ, ինչ ենք գործելու միասին այս թելերից։ Բավականին լավ է երևում տեսանյութում, ինձ թվում է պարզ երևա, ինչպես ենք գործում եւ ինչ ենք գործելու։ Իմ ամենասիրած գործն է այս ընթացքում, որ ես գործել եմ, մանավանդ եթե ինքդ հորինում ես, հա, որտեղ ինչ գործես, հիմա ցույց տամ։ Այսա իմ ամենասիրած աշխատանքն է փոքր երեխաների համար, Սարաֆան, այսպես նախշով, ինքը կոչվում է Թաթիկ, հա, այս նախշը, այսպես ոնց որ դրած լինի, Շան Թաթիկ, հա, այդպես են իրան ասում, Շունիկի եւ ինչ որ Ծիտիկի, հա, այդպես։ Սա գործել եմ այս հատվածը, մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, մեկ թարս, թարսի վրա ուղիղ, ուղիղի վրա թարս։ Մի քիչ փոխել եմ այս նախշը, նախշը սկսվում էր այստեղից, բայց ես փոխել եմ, մի քիչ այստեղ ավելացրել եմ, ընդամենը փոխել եմ տարածությունները, հա, ինքը շատ էր նեղ, այստեղ պետք է լիներ, հետո այստեղ մանր-մանր լինելու է։ Ինձ այսպես ավելի շատ դուր եկա, որ ինքը մի քիչ իրարից հեռու լինի։ Այստեղ իրան փոքրացրել եմ ու այդ փոքրանալու հաշվին էլ այս հատվածները ինչ որ նախշի նման են եղել, էլի սիրունա։ Սա այսպես գործել եմ տակինը։ Իսկ սա արդեն ինքը տիսմայ է քիփյուրից եւ կոճակ։ Ինքը հենց կոճակ է քարչի։ Այստեղ կրկին կոճակներ են, նույն որ նույնը լինեին։ Սա էլ էլի մեկ ուղիղ, մեկ թարս, այստեղ։ Իսկ հետևը, նայեք, այսպես հետաքրքիր բարձրացել եմ։ Սա այստեղ այնպես եմ արել, որ ուղիղներ լինեն երկու կողմից, որ այսպես սիրուն երևա։ Ահա, գործել եմ սկզբում մի կողմը, հետո մյուս կողմը։ Հիմա ես ձեզ չափսերը կասեմ, եթե ուզում եք գործենք, պատրաստում եք թել եւ 4 համարի կլոր շուխ, պարտադիր կլոր, որովհետեւ սա առանց կար է, այստեղ ոչ մի տեղ կար չկա։ Հիմա ընդհանուր երկարությունը ես ձեզ ասեմ ինչքան է։ 41, 41 ու կես սանտիմ, 23 սանտիմ յուպկան է, ուսից մինչև գոտկատեղ 18 ու կես, և այս հատվածը գոտկատեղ է 20 սանտիմ։ Երեխայի չափսերը վերցնում եք ուսից գոտկատեղ, յուպկան և կոնքը։ Իսկ գոտկատեղը որոշելու համար երեխայի պորտը լինում է այստեղ, մեկ մատ վերև արդեն գոտկատեղն է։ Դա բոլորի մոտ է այդպես, շատերի մոտ եմ տեսնում, գոտկատեղը հաշվում են այստեղից, այնքան որ բավական երկար տաբատները հագնում ենք կոնքից, արդեն այդպես է տպավորվում։ Այդպես վերցնում եք 4 համարի շուխ, կլոր և թել։ Թելը կարող է լինել 100 գրամը, օրինակ, սա որ ես գործել եմ։ Չէ, 4 համարի չէ։ Վերցնում եք 3-րդ, սա 3-րդ համարով է գործած։ 50 գրամը 133 մետր։ 4 համարով ինքը բացի այն մի քիչ կոպիտ կլինի։ Սա եմ գործել 4 համարով։ Նայեք ինչքան
կոպիտ են լինում, սա երրորդով եմ գործել, երրորդ կամ 3.25, եթե ունեք այդ դրանով, որ ինքը մի քիչ ավելի այստեղ նուրբ է գործվածքն է, ես դեռ չեմ լվացել իրեն, որ լվանամ արդեն ամեն ինչը կհավասարվեն, հենց ես ուզում եմ, որ այս հատվածը մի քիչ այսպես ուռուցիկ լինի, դրա համար միանգամից այստեղ փակել եմ, ահա, այսքանն էի ուզում ձեզ ցույց տալ, այդ ամեն ինչը մենք միասին կգործենք, անպայման շատ տեսանյութեր կան, որ ես պատրաստել եմ, դրել եմ մի կողմ, հա, որ հենց այսքան ոչ թե տեսանյութեր, այլ իրեր, որոնք որ ես ուզում եմ տեսանյութ անել, և միասին կգործենք դիմացնել ամառը բավականին շատ, շատ իրեր կգործենք ամառային, շատ գեղեցիկ իրեր կան, եթե ցանկանաք մեծերի, ուղղակի ես մեծերի այդքան շատ չեմ գործում, բայց եթե ցանկանաք մոտավորապես հաշվարկներ կարող եմ ասել, գործեք, և ամառային նախշեր, որպեսզի այդ նախշերով գործեք, թե կուս ցանցավոր կամ որոշ ուրիշ նախշեր, հա, այդպես, այսօր այսքանը, այսքանն էի պատրաստել, եթե հավանում եք տեսանյութերը, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսի տեսանյութերը արդեն ձեզ մոտ Երևան, և սա լավանալուց հետո մենք շարունակենք միասին գործել, գործենք սա և մնացածը, այն ինչ որ ցույց տվեցի, իսկ այսօր այսքանը, լավ մնացեք, պակա, միշտ նոր հանդիպում։